Ամենություն եւ փառք օրեւ որքեւով քույն սրբո այժմ եւ միշտ եւ հավիտյան է Սավիտենից ամեն։ Մենակալ Տեր Աստված մեր Քրիստոսը եւ ամոր մեսին պահպանիչ եւ բույս հավատացելով Քրիստոս Աստված մեր։ Ռեջ ջան, այսօր մեկնում եք ծառայության մի կարևոր պատասխանատու առաքելություն ստանձնելու, որ վայելը հայ երիտասարդին, հայ տղամարդուն հայրենիքի սահմանները անսասան պահելը, որովհետև հայրենիքը մեզ համար նվիրական սրբություն է եւ բազում սերունդների կյանքեր են դրվել, որպեսզի այսօր ունենանք այն մի բուր քարքարոտ հողը, որ Աստված իբրև հայրենիք մեզ բաժին է անել։ Հարգելի զինվորականներ, հարգարժան ծնողներ, սիրելի նորակոչիկներ, այսօր որքան պարտավորեցնող, նույնքան պատասխանատու օր է ոչ միայն ձեզ, այլև ինձ համար։ Իմ հոգում միախառնվել են հպարտության վեհ զգացումն ու ծնողական հուզմունքը, քանի որ ձեզ հետ հայոց բանակ եմ ճանապարհում իմ որդուն։ Մեր բազմադարյա պատմություն ունեցող հայրենիքի առաջ պարտքի գիտակցումը ձեզ համար այսուհետ պետք է լինի առաջնային, քանզի ձեզանից է այժմ կախված մեր սահմանների պաշտպանությունն ու ընտանիքների խաղաղությունը։ Տոկունություն կամք եմ մաղթում ձեզ, իսկ մեր բոլոր զորակոչիկների, ծնողներին ու հարազատներին, որոնց թվում ես եմ, համբերություն։ Գնում ենք հայրենիքը պաշտպանելու ու համարում եմ, որ ամեն մի հայ, ամեն իսկական տղամարդ պետք է գնա իր հայրենիքը պաշտպանի նամանավանդ այս ճգնաժամային վիճակում։ Չէ, աղջիկա, ամեն ինչ նորմալ է։ Надеюсь, всё будет хорошо. Большие ожидания. Hallo Jan Narek.